Աստորաթերթը գրում է. Հանրային հեռուստառադիոընկերության խորհրդի նախագահ Ռուբեն Ջաղինյանի պաշտոնավարման ժամկետն, ինչպես հայտնի է, լրանում է մարտի սկզբին։ Փաստի հավաստի տեղեկություններով նա չի վերանշանակվի։ Արդեն իսկ հայտարարված է մրցույթ նշյալ հանձնաժողովի անդամի Թափուր պաշտոնի համար։ Ամենայն հավանականությամբ, ով ընտրվի այդ հանձնաժողովի անդամ, նա էլ վարչապետի կողմից կնշանակվի հանձնաժողովի նախագահ։ Մեր աղբյուրները պնդում են, որ այս պահի դրությամբ իշխանությունները դեռևս վերջնական քաղաքական որոշում չունեն, թե ով է լինելու հանրային հեռուստաընկերության խորհրդի նախագահ, սակայն ըստ թերթի տեղեկությունների հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի նախկին նախագահ Բունյաթյանը այս տեղ-այնտեղ հավաստիացրել է, որ ինքն ունի Նիկոլ Փաշինյանի դավրոն և նշանակվելու է վերոնշյալ հանձնաժողովի նախագահ։ Հիշեցնենք, որ Բունյաթյանը վերջերս էր հրաժարական տվել հանրային ռադիոյի հեռուստաընկերության նախագահի պաշտոնից։